Ողջույն, դուք համեղ բաղադրատոմսեր ալիքում եք։ Այսօր պատրաստում ենք կարտոֆիլ ջեռոցում, մեքսիկական ձևով պատրաստված կամ գյուղական տարբերակով։ Մեր առաջարկած տարբերակում կարտոֆիլը ստացվում է շատ կծու, համային տարբեր երանգներով, փափուկ ներսից, միաժամանակ խրթխրթան կեղևով։ Միանգամից շատ պատրաստեք, որովհետև վերջանում է մի քանի րոպեում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որտեղ շատ համեղ բաղադրատոմսեր կան։ Ընտրում ենք կարտոֆիլներ, որոնք մատղաշ կեղև ունեն։ Լվանում ենք և կտրատում ենք խոշոր կտորներով։ Վերցնում ենք պոլիեթիլենային տոպրակ և համեմունքները հերթականությամբ լցնում տոպրակի մեջ։ Համեմունքներից պարտադիր է մեքսիկական չիլի պղպեղը և սխտորի փոշին։ Մնացածները կարող եք փոփոխել ըստ ձեր սովորության։ Մի փոքր ձեթ ենք ավելացնում և կարտոֆիլները լցնում տոպրակի մեջ։ Վրան նորից ձիթայուղ ենք շարտալիս։ Փակում ենք տոպրակի բերանը և մի լավ խառնում։ Կարտոֆիլը նման ձևով խառնելով կարողանում ենք համաչափ համեմել, միաժամանակ չենք էլ կեղտոտվում։ Ջեռոցի տապակի վրա ենք շարում իրարից մի փոքր հեռու և 30 րոպեի չափ թողնում ենք 220 աստիճան տաք ջեռոցում։ Մատուցում ենք տարբեր սոուսներով։ Եթե կցանկանաք համեղ սոուսների բաղադրատոմսեր տեսնել մեր ալիքում, գրեթե մեկնաբանությունների բաժնում սիրով կանդրադառնանք դրանց։